Հարգելի գործընկերներ, ասելիքները շատ են, բայց մի երկու-երեք ուղղությամբ փորձեմ ձևակերպեմ, այնինչ ցանկանում եմ։ Առաջինը պետք է ասել, որ վերջին եռամսյակի տվյալները պաշտոնական ցույց են տալիս, որ նորից մենք հետ ենք գնում և առևտրաշրջանառությունը և արտահանման ծավալները առաջ եռամսյակի փաստորեն նվազել են։ Դրանց պատճառների մեջ չեմ ուզում շատ խորանամ, միայն պետք է ասեմ, որ այն սպասումները, որ ներդրումներ պետք է ներգրավենք և ներդրողին աջակցելու ինստիտուտը ըստ էության գոյություն չունի։ Հիմա կոնկրետ օրինակներ բերեմ, Հովհաննես Հովհաննեսյանը մեկի մասին ասեց, տեսեք, հողի նշանակության փոփոխություն, լիցենզավորում, շինթույլտվություն, նախագծի հաստատում, չկա մի մարմին, որ ներդրողը փոքր միջին թե մեծ գա, այդ ամբողջ գործընթացը շատ կարճ ժամանակահատվածում, հոգատար, իմանա թե որտեղ պետք է գնա, նորից շատ պարզ եմ ասում, չկա այդ կառույցը, ես այդ իմ շատ երկարատև տարբեր ներդրողների հետ խոսակցությունների հետևանքով եմ ասում, և ձեր սեղաններին դրված, հիմա մի այլ բան եմ ասում, դա ներդրումներ ներգրավելու մասն է, ձեր սեղաններին, մեր բոլորի սեղաններին դրված է արմթապ պլանշետները հայկական արտադրության, որի մասին ուրեմն տարի, տարի ու կես առաջ էկոնոմիկայի նախարարները այսպես թևածում էին, որ հայկական բրենդը պետք է տանենք, և կիրակի օրերը ես լուրերով լսեցի, որ նա արդեն փակման եզրին է, 150 աշխատողից մնացել է ընդամենը 10 աշխատող, երկու շաբթի առավոտյան ես ինձ մոտ հրավիրեցի աշխատասենյակ պարոն Շաքարյանին քննարկելու այդ հարցը, և պարզվեց, որ կա 626 հավելվածը, 4 լիցենզիաներից եվրասական գոտում մեկը, այդ 4-ից մեկը, որի հետևանքով չի կարողանում իրացնի։ Հիմա ես խոսել եմ և փոխվարչապետի հետ և մյուս պատկան մարմինների հետ, գրավոր գրել եմ, դիմել եմ իմ ռուս գործընկերներին արդեն, նույն օրը տեսնենք այդ հավելվածի խնդիրը ոնց հալուցում, բայց արդեն ձեռնարկությունը փակման եզրին է։ Կարելի է, չէ՞, ժամանակին այդ ռիսկերի մասին մարդը իմացել է հունվարի 2-րդ կեսին, երբ որ հունվարի 1-ից այդ 626 հավելվածը արդեն գործում էր։ Նորից եմ ասում, լավա, որ դրած է այդ պլանշետները և դրա մասին երկարատև խոսակցություններ կա, սա ձև չի, սա այն ձևը չի, որով մենք պետք է կարողանանք արդեն իսկ գործող հայկական բրենդին, անկախ թե մեր վերաբերմունքի ինչպիսին է դրա նկատմամբ, որակական և այլն այսպիսի մոտեցում ունենան։ Կոնկրետ բաներ եմ ասում։ Երրորդը, քանի որ այսօր ուրեմն Արցախում տեղի ունենում քաղաքական շատ ուժերի և գազմագերությունների հավաք, Հայաստան-Արցախ համագործակցության հետ կապված, միանշանակ ուզում եմ իմ անձնական կարծիքը արտահայտել, որ ապրիլյան քարորյա պատերազմից հետո այստեղ այս ամբյունից խոսվեց արտաքին գործերի նախարարության շատ բարձրաստիճան մի ուրեմն պաշտոնյայի կողմից, ուրեմն ռազմաքաղաքական դաշինք կնքելու անհրաժեշտության մասին, պետք է մենք դրան պատմենք, դաշինքը միանգամից չի կնքվում 2 րոպեում կամ մի ժամում, ես հակված եմ, չնայած այն ռիտորիկայի, ռետորաբանության թեթևացմանը, որ կա վերջի փուլում, դա որևէ բան չի փոխում, մենք պետք է կարողանանք պատրաստ լինենք ճիշտ պահի դակնքելու, ես ուրեմն արձագանքում եմ, քանի որ նաև իմ գործընկերները մաստակցում են այսօր Արցախում այդ ուրեմն միջոցառմանը, և մի քիչ մի փոքր պետք է հոգոց անեմ և վերջացնեմ, մեր գործընկեր Արփինե Դավոյանը այստեղ խոսեց, Ժորժ ջան, ես մի երկու անգամ ասել եմ, թե մի անգամ, այդ մոլուցքը, որ մենք անպայման պետք է արձագանքենք, և տերմինաբանական քննական վերլուծություն կատարենք բոլոր բառերի անատոմիայի մեջ, նրանց չգիտեմ տարբեր նրբերանգների մեջ, քննարկում կար, այդ քննարկման ժամանակ կարելի էր արձագանքել և վերջացնել, եթե մա մենք սկսենք հիշել այդ բոլոր տերմինները, թե ով երբ ինչ է ասել, մենք պակիս դուրս չենք գա, հա, ասինքն մի բան մենք ուզում ենք, միս թվում է, թե մի քիչ անդոր է իջել, այսօր այս երկու օրը տեսնեմ մի փոքր պարլամենտում անդոր կար մի քիչ, իմ զգացողությունը ինչ չի ուրեմն խափում, բայց այդ անդորը մեկ էլ փորձում ենք ինչ-որ մի հատ կցահարենք, մի բան անենք, չի լինի, էլի, հանգիստ, կոնստրուկտիվ գնանք առաջ, այն ինչ-որ ասվում է փորձառու պատգամավորների կողմից, չի ասում իհաշիվ նոր պատգամավորների հրետորաբանությանը, եկեք հանգիստ գնանք և իրար նկատմամբ պահպանենք այս բոլոր կանոնների, ոնց որ պետք է պահպանենք պարլամենտարիզմին հատուկ կանոնները, այս խնդրեմ։